Վախտին մի դատախազ ունեինք, որ այսօր ուզում է ընդդիմադիր աշխատել։ Նիկոլի սա հրահանգները կատարում էր, անձամբ գնում էր դատարան դոշերով պաշտպանելու հակասահմանադրական քրգործը։ Իսկ հիմա ասում է, թող ԱԱՑ-ն հիմքեր տար, կկալանավորեի Նիկոլին։ Վաղը Աննա Վարդապետյանն էլ են նույնն ասելու, պաշտոնից հեռանալուց հետո իհարկե։ Նիկոլը շաբաթը 7 օր իրեն կալանավորելու հիմքեր է տալիս, չհաշված երեկվանը։ Խոստովանում է, որ ԱԱՑ-ն ուղարկում է հոգևորականների հետևից։ Այն 10 եպիսկոպոսները, որ եկեղեցին քանդողների կողքին են անցել, նրանց մինչ այդ քանի անգամ է այցելել ԱԱՑ-ն։ Մի օր պատմելու են, չէ՞։ Երբ արդարադատության նախարարն ասում է մեր երկրում քաղբանտարկյալներ չկան, դրանով հիմք է տալիս ասելու, որ մեր երկրում չկա արդարադատության նախարար։ Եթե դու, լինելով այդ համակարգի քաղաքականության մշակող կազմակերպիչ, հերքում ես անհերքելին, դու ավելի շուտ այդ համակարգը քանդող ես։ Ոչ միայն քաղբանտարկյալներ կան, այլ այնքան շատ են ու շատանում են, որ վախենան վաղը իրական հանցագործներին, մարդասպաններին ազատ արձակեք, համաներեք, որ քաղբանտարկյալներին տեղ ազատվի։